Յուրաքանչյուր մրցաշրջանում պարտադիր որևէ միջազգային հեղինակավոր մրցաշարում ոսկե մեդալակիր է դառնում 75 կիլոգրամ քաշային գյումրեցի հունարոմյական ոչին Միշ Կարապետ Չալյանը։ Նա քաղաքապետարանի մասնակիտացված մարզադպրոցի սան է, որին մարզում է Հայաստանի վաստակավոր մարզիչ Արթուր Պետրոսյանը։ Դերևս անցած տարեվերջին մարզադպրոցի տնօրեն Գևորգ Ալեքսանյանն այն կարծիքներ հայտնել, որ բացի իր սան աշխարհի չեմպիոն Արթուր Ալեքսանյանից, Կարապետը նույնպես հիանալի հնարավորությունները պահպանում օլիմպիական վարկանիշ ձեռք բերելու պայքարում։ Եվ ահա տարին սկսվեց հաջողությամբ Բուլղարիայի մայրաքաղաք Սոֆիայում մեկնարկած Դան Կոլովի և Նիկոլա Պետրովի 54-րդ միջազգային մրցաշարում երեք տպավորիչ գոտեբարտերից հետո իր գերակայությունը մրցակիցների նկատմամբ հաստատեց գյումրեցի դասական ոճայինը։ Ըստ հերթականության, նա բացահայտ առավելությամբ ավարտեց իր գոտեբարտերը բուլղարացի Ստիլյան Նայդենովի, վենեսուելացի Լուիս Ավենդանոյի, իսկ վճռական գոտեբարտում 8-0 հաշվով բուլղարացի մեկ այլ ըմբիշ Իլյան Գյորգիևի նկատմամբ։ Կարապետ Չալյանն ունի հետաքրքիր մարտավարություն, նա անմիջապես չի բացում իր խաղակարտերը։ Նա խոսում նա սիրում է մրցակցին, ապա անմիջապես գնահատելով իր հնարավորությունները, սկսում է կիրառել իր անսահմանափակ հնարքների ոչ զինանոցը։ Այդպես ժամանակին նա հրճակվեց աշխարհի երիտասարդների չեմպիոն, և հիմա Գյումրին կարող է դառնալ օլիմպիական հավաքականի միանգամից երկու հունարոմյական ըմբիշ պատրաստած մարզական կենտրոն։ Հունարոմյական ոչի երկու օլիմպիական չեմպիոն ունի մեր քաղաքը։ 1988 թվականին Սեուլում Լևոն Ջուլֆալակյանը, իսկ 4 տարի անց Բարսելոնայում մնացական Իսկանդարյանը դարձել են հաղթողներ։ Արթուր Ալեքսանյանի մասին խոսք չկա, իսկ Կարապետ Չալյանը կարող է պատվավորեջ գրել մեր քաղաքի սպորտային պատմությունում։ Սպասում ենք միջազգային նոր ձեռքբերումների։ Ուշուսանդայի Հայաստանի Ֆեդերացիայի փոխնախագահ մարզային հավաքականի ավագ մարզիչ, հանրապետության վաստակավոր մարզիչ Հրայր Կարապետյանը սաների հետ սկսել է նոր մրցաշրջանի նախապատրաստական փուլը։ Հատկապես մեծ են սպասելիքները 56 կիլոգրամ քաշային 21-ամյա Ալիկ Էլիազյանից, ով ունի մեկ նպատակ՝ ամրագրվել մեր ազգային հավաքականում։ Առաջիկայում պատրաստում ենք Հայաստանի առաջնությանը, որից հետո մասնակցելու ենք միջազգային մրցաշարին, որտեղ նաև մասնակցելու են Իրանի հավաքականը։ Իսկ իմ գլխավոր նպատակն է համապնդվել Հայաստանի հավաքականում և առաջիկա Եվրոպայի մրցաշարում արտարացնեմ բոլորի հույսերը։ Գյումրու քաղաքապետարանի թիվ 2 համալիր մարզադպրոցի տնօրեն Ալեքսանդր Կիրակոսյանը նշում է, որ արևելյան այս մարտարվեստի խումբ միայն իր ղեկավարած մարզօջախն ունի մեր մարզում։ Մարզաձև, որը լուրջ շանսեր ունի հաստատվելու օլիմպիական խաղերի ծրագրում։ Միակ խումբը, որը գործում է համալիր 3-րդ մարզադպրոցում, փաստորեն հանդիսանում է և քաղաքի հավաքականը, և մարզի հավաքականը։ Առաջում ափսոս, որ միակն է, բայց միակն է, ինչ անենք։ Չնայած ամեն ինչ անում ենք, որպեսզի մեկ երկու տեղ նորից խմբեր ունենանք, կարող ենք մեր ունեցած լավագույն մարզիկներից, որոնք արդեն տարիքի պատճառով դուրս են գալիս, կարելի է նրանց միջոցով նորից խմբեր կազմակերպել, քաղաքի մասշտաբով կամ մարզով մարզումները ընդլայնել։ Տնօրենը մի քանի մարզիկների հիշատակեց, որոնցից հատուկ ակնկալիքներ ունի ընթացիկ մրցաշրջանում։ Իսկ մարզաձևը Գյումրիում 16 տարեկան է, և հանրապետական ու միջազգային բոլոր մեծ ու փոքր արդյունքները կապված են գյումրեցի մասնագետի անվան հետ։ Տարին հագեցված է մրցումներով, բայց առաջնահերթը Հայաստանի պաշտոնական առաջնությունն է։ Այս տարի մեր ծրագրերը սկսվում է Հայաստանի առաջնությունից, ընդհանրապես ֆեդերացիայի օրակարգն է։ Իսկ նախքանայդ մենք նախատեսել ենք մյուս ամսի 20-ին խոշոր միջազգային մրցում է, այսինքն մենք խոշոր հրավիրել ենք Պարսկաստանի հավաքականին մեծ քանակությամբ 2-րդ, 3-րդ համարներին էլ նույնպես առաջ 2-րդ, որպեսզի միջազգային հանդիպում կազմակերպենք կապվածը Եվրոպայի առաջնության հետ, որպեսզի մենք տեսնենք մեր երեխաների արդյունքները։ Հրայրն ունի մեկ գլխավոր նպատակ՝ պատրաստել աշխարհի չեմպիոն։ Դա հնարավոր է միայն այն դեպքում, եթե մարզիկը չունենա կենցաղային հոգսեր ու կենտրոնանա բացառապես իր մարզումների վրա։ Եվրոպայի չեմպիոն էլ տանք, էլի շնորհակալ ենք, բայց ունենանք այն ժամանակ, երբ որ սպորտսմենը անհոգ եկավ սպորտ տալիչ, ունեցանք սպորտի նորմալ արդյունքներ կարող ենք տալ։ Իրոք սա սպորտսմենը հոգսերով գալիս է տալիչ։ Մենք իշխանել կարողանանք մեր գործը ներդրենք, մեր աշխատանքը կատարենք, այդ սպորտսմենը դալիջից գալիս է հոգսերով, մտածմունքով, գնում է մտածմունքով։ Այդուհանդերձ սաների մարզումները մատնանշում են, որ մրցաշրջան 2016-ի ընթացքում իրենց լավագույն կողմերը կարող են դրսևորել բացի Ալիկից նաև 48 կիլոգրամ քաշային Արմենակ Բակբազյանը մեծ հասակների մեջ, 65 կիլոգրամ քաշային Արման Մովսիսյանը երիտասարդների մրցակցությունում, իսկ պատանեկան մրցասպարեզներում առաջիկա ամիսների ընթացքում կարող են հոլովել Գրիգոր Տոնոյանի և Աչիկ Սողոյանի անունները։ Սամվել Աղանյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։